Հորթավար մահերբաղդասարյան այսօրերին հայրենիքում է։ Նա տետա տետի շրջանակներում խոսել է Երջուհին Անայի հետ։ Նանան անկեղծ զրույց է ունեցել խոսելով մի շարք թեմաների մասին։ Ստարնյուսը հետևել է, է դրան։ Զրույցի ընթացքում նանան խոսեց երկու օր մարզահամերգային համալիրում լեփլեցուն հանդիսատեսով համերգ ունենալու մասին։ Գմանան սրալրջությունը նրանք, ովքեր գոնը մի օր համերգ են ունեցել համալիրում ու լծրել են համալիրը։ Ես երկու օր եմ լծրել համալիրը, տեղ սթար չկար։ Ու իմ համար կարևոր է ներ, որ Վանուշ Խանամիրյանն էր իմ համերկին բարու։ Զրույցը ընթացքումը հերնակնարկեց, երբ Ժող շքեղ համերկն ու հավելեց, որ շատ մարտիկ տեսնելով այդ շքեղությունը, կարծում էին, որ երկջուհու մերքին հարուստ ցիրեկան կա։ Նանան նշեց, որ այդ ամենը զուտ խոսակցություններ են։ Դե այ դիմար խոսակցություններնա, որ բանկկա ես ամբողջ կյանքումս նման սխալքալ չեմ արել դա ես ինչքան էլ խապեմ մեկ աստուն չեմ կարող խապեմ խոսելով իր երջանկության մասին նանան նշեց որ ինքը երջանիկ է բեմում ես բեմում եմ երջանիկ ընտանիքից մորս եղբայրներից կողքին նանան խոսեց նաև անznakanի մասին ես մենակ չեմ ուղղակի ինչպես ասում են szczęście любит тишину ես իմ անznakan կյանքում մի քիչ ծիխի եմ Ես չեմ սիրում հրապարակել սրտիկներ դնել, այն որ зерկերա նկարում դնում են։ Էդ ի՞մը չի։ Ես սիրում եմ անձնական պահել իմ համար։ Նանան հաղորդման ընթացքում խոսեց 마իրանալու մասին։ Ինձ մոտ 마իրանալ չի ստացվել, շատ եմ փորձել, չի ստացվել։ Դա Աստված մի օր հրաշք կատարվի։ Չեմ հուսալքվում, Աստված մի դուր կբացի, չեմ ցանկացել դիմել սուրագաթի կամ վորթեգրել երեխա։ Ես իմը կունենամ, կարծում եմ։